Հայտնի բանագետ, բանահավաք, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վերժինե Սվազլյանի ու նրա ժողովրդագիտական վաստակի մասին լավ գիտեն Արցախում։ Առաջին անգամ 10 տարի առաջ են հյուրընկալել։ Այժմ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի նվիրված միջոցառումների շրջանակներում հրավիրել են նորից հանդիպելու։ Ուրախությունը մեծ էր, այնքան մեծ, որ անգամ անտեսել էր երկար ճանապարհ գնալու անհնարինության վերաբերող բժիշկների հորդորները։ Ապրիլ 24-յան նախորեին ենթադրվող զբաղվածությունն էլ արգելք չեղավ, որպեսզի որոշումը կայացներ միանգամից։ Սիրելի Արցախի հետ հանդիպումը սպասված էր ցանկալի։ Հայտնի ցեղասպանագետի 6-11-ի գործնեության արդյունք, Հայոց ցեղասպանություն, ականատես վերապրողների վկայությունները գրքի շնորհանդեսը պիտի կայանար Ստեփանակերտում, մինչ մենք նրան ժամադրեցինք ու լիաթոք զրուցեցինք։ Տիկին Սվազլյան, նախ թույլ տվեք մեծագույն շնորհակալություն հայտնել ձեզ, որ Արցախում եք և չմերժեցիք ձեր ժամանման օրը, մեր ժամանակ տրամադրեցիք հանդիպելու, զրուցելու և ձեր ներկայությունը վայելելու։ Շատ շնորհակալություն։ Սիրով, սիրով։ Ու իսկապես պատմական հայկական հողակտորի վրա եք և որ նույնպես ոչ դուրին ճանապարհ է անցել, բայց իր հաղթական կեցվածքով այսպես ցեղասպանական քայլերին է ոչ հասել ու ոչ դրել։ Ինչ ապրումներ ունեք այս պահին, ինչ զգացումներով եք եկել ժամանել վերջապես Արցախ։ Սա առաջին անգամը չէ, իհարկե։ Ես ուրիշ անգամ եղել հրավիրված եմ եղել գիտաժողովի, բայց այս անգամ ուրիշ մտորումներով եկա, որովհետև ինձ հրավիրում էին Նյու Յորք, որ ես այնտեղ զեկուցում ունենամ այս օրերին, բայց ես հրաժարվեցի, ասի ոչ, ես իմ երկրում պետք եմ, և իսկապես շատ միջոցառումներ եղան այնտեղ, որին ես կազմակերպեցի կամ ներկա գտնվեցի եւ այլն, բայց այո, ապրիլ ամիսին ձեր բացակայությունը Երևանից ճիշտ չէր լինի, բայց որ հրավերը ստացա արդեն Արցախ աշխարից, դա ինձ համար շատ մեծ պատիվ էր, որովհետև միշտ երազ է եղել ինձ համար Արցախը և արցախահայությունը։ Սա իսկապես պատմական օր դարձավ այսօր ինձ համար, մանավանդ գալուց տեսա, որ շատ բան փոխվել էր։ Առաջ եմ եղել այստեղ, այդ 10 տարվա մեջ հրաշք է փոխվել, հրաշք է դարձել, հա, և շինարարությունը, և ճանապարհները, և մարդիկ, և այդ բոլորը ընդհանուր առմամբ, այն տանգը, որ տեսա ես վերևում, հա, դա նույնն էր մնացել իհարկե, հա, այնպես որ շատ հուզիչ էր ճանապարհությունը գալը, ճիշտ է, ասեցին ինձ, «Օ՜, ոնց պիտի գնաս, այդքան ժամանակ պիտի անշարժ մեքենայի մեջ», բայց շատ հաճելի եկանք, շատ հրապուրիչ էր և բնությունը և հովիկը, վարորդը, որ մեզ բացատրում էր և այլն, այնպես որ շատ լավ տպավորություն եմ ստացած և սա իմ երազն էր կարծես թե, որ իրականություն դարձավ, որովհետև Արցախը ինձ համար միայն Արցախ աշխարհ չէ եղել, այլ հատկապես մեր պահանջատիրության առաջին քայլն է, որ հաղթական բսակվեց, այո, այն էլ մեր արցախահայության ջանքերով և նվիրումով, հա, այնպես որ ցեղասպանություն ասելով, եթե մենք հասկանում ենք պահանջատիրությունը, որ պիտի ակնկալենք, սա արդեն մեր պահանջատիրության հաղթական առաջին հանգրվանն է։ Դուք ունեիք կամքի ուժ և այդ կամքի ուժով հաղթահարեցիք, այ սա է, որ ձեր հաղթանակով պսակված այս աշխարհն է, որ այս փոքրիկը Արցախը, բայց աշխարհին հիացնում եք և օտարները գալիս են հիացմունքով վերադառնում, այնպես որ ես շնորհավորում եմ նաև ձեզ, որ դուք այդ Արցախ աշխարհի փոքրիկ մի մասնիկն եք, բայց գեղեցիկ մասնիկը։ Շատ շնորհակալություն, մենք ազգովի այդ հաղթանակը իսկապես կրեցինք տարանք և մեր նախնական զրույցի ընթացքում էլ իմացա, թե ինչպիսի աջակցություն էր, թե էներգետիկ, թե աղոթքներով, որ դուք չհեռանալով Հայաստանից այդ դժվար տարիներին աջակցում էիք արցախցիներին, որպեսզի հաղթանակը մեր կողմը լինի։ Այո, այո, և գիտեք, օրինակ բանը կար, չէ, Գուրգեն Մելիքյանը, որ հաճախ է գալիս գնում Արևելագիտության ամբիոնի վարիչը, ես նա այդ միշտ կոնտակտի մեջ եմ և միշտ եղել եմ այդ տարիներից անգամ, այնպես որ Արցախի մեծ բարեկամն է, այո, այո, ես էլ իր միջոցով իմ հնարավորը ես արել եմ, իհարկե քիչ, բայց ամբողջ սրտով,
ամենից որ Արցախը իմ սրտի մեջ է։ Ավելի քան դա երևում է, իսկ դուք մի այնպիսի աշխատանք եք տարել, որի մասին էլ ես ուզում եմ ամմիջապես սկսենք զրուցել, որը իսկապես նույն հերոսական աշխատանքն է, ինչ Արցախը տարիներ շարունակ կրել է պայքարի։ Բայց այն տարբերությունը մենք մենակ եմ արել։ Այո։ Տիկին Սվազլյան, իսկապես խոսենք հայոց ցեղասպանություն ականատես վերապրողների վկայություններ գրքի մասին, որը առանց չափազանցության իսկապես հերոսական աշխատանք է եւ դուք կան կատարել եք 55 թվականից այս կողմ, մինչև մեր օրեր եւ փաստորեն 60 տարի այս գրքի համար էլ իսկապես հոբելանական է ստացվում է։ Այո, այդպես է։ Եթե այսպես համառոտ բնութագրելու լինեք, ինչ շենք է սա ձեզ համար։ Սա գիտեք, իմ 60 տարիների ցեղասպանագիտական նյութերի ամփոփումն է, որովհետեւ ես ունեմ 26 գիրք, բայց քանի որ ժողովրդագետ եմ, նաև միաժամանակ հավաքել եմ բանահյուսական նյութեր, հեքիաթներ, երգեր, որտեղ իմ նպատակն է եղել հավաքել, գրի առնել, վերականգնել մեր կորցրած, զավթված երկրի ամբողջ բանավոր մշակույթը։ Մի քիչ գուցե շատ բան է հունչ ապլոմբով, բայց ուզեցել եմ այդ։ Եվ երբ 1955 թվականին ավարտեցի Երևանի մանկավարժական ինստիտուտի հայոց լեզվի և գրականության պատմության նաև բաժինը, գերազանց դիպլոմով, կարմիր դիպլոմ ունեի, աշխատանք ունեի, բայց ես թշկոհ էի ինձանից, որովհետև մտածում էի, գիտություն ստացանք, սովորեցի, բայց ինչպես ես պիտի օգտակար լինեմ իմ ժողովրդին, իմ հայրենիքին։ Ճիշտ է, ուսուցիչ եմ, պիտի դասավանդեմ, բայց դե ինչ-որ մի բան պետք է անեմ, այնպիսի ճանապարհով գնամ, որը դեռ չի տրորված։ Եվ ինչ պետք է անել, մտածում էի օգոստոս 16 գիշերը շոք, բայց ես մտածում էի ինչ անել, այ եթե կարողանայի մեր կորցրած երկրի, զավթված երկրի, արևմտյան Հայաստանի տարբեր նահանգների եւ Կիլիգիայի նաեւ բանահյուսությունը եւ պատմական հիշողությունը վերանել, այդ է կլիներ գործ։ Ուրեմն այդ բոլոր իրադարձությունները, որ շարունակվում են թուրքական սահմանադրությունից հետո, չեն ֆիքսված մեր պատմության մեջ, մեր ժողովրդագիտության, հայ ժողովուրդը, որ այդքան տարապել է այդ տարիներին հատկապես, ինչպես արձագանքեց, ինչպես եղավ։ Այդ սա էր, որ ես ուզում էի անպայման իրականություն դարձնել, բայց չգիտեի ինչպես։ Բայց հաջորդ օրն իսկ ես արդեն Երևանի նոր Մալաթիա թաղամասի, այո, շուկայի մոտ էի եւ հարցնում էի, պրպտում էի, թե ով է ամենից դժվար բարբարով խոսում։ Ինձ ասեցին, հա, Մուսա Դաղցիները, այսինքն Մուսա Լերցիները։ Իսկ ես գիտեի, որովհետև հայրս, որ գրող հասարակական գործիչ չէ եղել, ինձ պատմել էր փոքր ժամանակվանից Ֆրանց Վերֆելի Մուսալյան 40 օրվա մասին, եւ հայրս նաեւ ինձ պատկամ էր թողել հետեւյալ խոսքերը. Վերջինը աղջիկս կուզեմ լինես դու խելացի, աշխատանքով, պատվով, բարի, պատիվ բերես քո ծնողքին և քո ազգին, հայրենիքին։ Այնպես որ սա պարտավորեցնող պատկամ էր, և ես իսկապես պետք է ինչ-որ մի բան անեի, որ ոչ սովորական լիներ։ Եվ այո, ես սկսեցի հավաքել այդ նյութերը, իհարկե դժվարությամբ, որովհետև Ստալինը նոր էր մահացել։ Մենք պատկերացնում ենք այդ տարիներին, դա ինչպես հնարավոր պիտի լիներ կատարել նման աշխատանք։ Ցեղասպանության մասին ընդհանրապես չկար այդ տերմինը անգամ մեզ մոտ, բայց եղերն բար անգամ չէին օգտագործում, մանավանդ չէր խրախուսվում այդ թեմայով բարձրաձայն խոսելը։ Այնպես որ, երբ ես գնացի Մուսալերցիների դուրը խփեցի, նրանք նույնիսկ վախից չբացեցին դրիվ, նայեցին ինչ է ուզում, ասեցի, եկել եմ գիրք գրել, սրանք վախեցան, գարձեցին ես, և այդպես էլ ասեցին իրար, Աշկենը
Վուվի, Իշպիոնի, Չագուզի, աղջիկը Իշպիոն է, լրտես է, ինչ է, մեզ պիտի ակսոր ուղարկի ինչ անի։ Վերջապես ես բացադրեցի իրեն, որ ես էլ եմ հայրենադարձ, ես էլ պիտի գիրք գրեմ, նգար պիտի դնեմ մեջը, ձեր անունները պիտի գրեմ, եւ այլն, դուրս բացեցին, ինձ ընդունեցին ներս, իհարկե, երբ ես մտա Լույր Հովանես Դուդակլյանի տունը, սկսեցի լսել նրանց ունկնդրել նրանց խոսակցությունը, բավական դժվար, բլբլում են, բան չեմ հասկանում, ծիթիրի լուսն լայսը, սիրի ժյուտի լայսը, Դարի ու հասկացիր։ Հա, դարկման եմ, ծաթել է լուսնի լույսը, ծաթում է լուսնի լույսը, ծակում է արևի լույսը։ Այս նյանս անգամ բարբարի մեջ մնացել է արխայիկ բարբարը, քանի որ։ Ծաթել է լուսնի լույսը, սիրեմ աչկերիտ լույսը։ Մերի ջան, այս խոսքերը ձեզ եմ նվիրում։ Ոյ, շնորհակալություն, Տիկին Սվազլյան, ես պատկերացնում եմ, թե ինչ պատմություններ, ինչ հարուստ այդպիսի հավաքված արժեքներ ունեք եւ դուք գրառել եք 6 գրքերի մեջ ամփոփված են։ Օրինակ Մուսալերցիների բանահյուսությունը առանձին մի հատոր է, որտեղ եւ բարբարը կա, մեկ կեսը էջ եղած, էջը կիսված է, կեսը բարբարն է, կեսը թարգմանությունն է, բայց ոչ միայն Մուսալերան բանահյուսությունն եմ հավաքել, նաև իրենց հերոսամարտի երգեր եւ այլն այդ բաները, այլև հեքիաթների գիտական հրատարակությամբ եմ զբաղվել, արդեն Ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտում աշխատելու ընթացքում, եւ առաջին հատորը, որ ես պատրաստել եմ հրատարակության գիտական, դա Արցախ ուտիկի հեքիաթներն էին, այո, այնպես որ կա այդ գիրքը, այո, կա, բայց շատ հին է, վաղուց է լույս տեսել, բայց մենք անպայման պիտի մի օր հանդիպենք ձեզ Երևանում ու ձեր գրադարանում ծանոթանանք այդ գրքին, անպայման։ Այնպես որ ես հպարտ եմ, որ Արցախի հեքիաթներ ես այն ժամանակներ զբաղվել եմ եւ դժվարությամբ իհարկե, որովհետեւ նրանք հավաքված էին, գիտեք, 1915 թվականից, հա, ձրագրերը արդեն մաշված էին, դժվար էր վերծանելը, բայց ես կարողացա այդ հատորը մեջտեղ բերել եւ ոչ միայն դա։ Տիկին Սվազլյան, այ դուք իսկապես գրառել, ուսումնասիրել, հավաքել, այսպես սրբորեն հրատարակել, թարգմանել, տեսագրել, ձայնագրել, այդ իսկապես մասունքները, այդ ժողովրդական աշխարհները, մենք ուզում ենք մեզ համար ուղղակի պատկերացնել, ավելի հեշտ էր կամ ավելի դժվար էր հանդիպել այդ մարդկանց, գտնել այդ մարդկանց, կանց, թե նրանց համոզել, խոսելը, զրուցելը։ Այն էր դժվար, միշտ էլ էր դժվար, որովհետև… Մենք գիտենք դուք ինչ արկածներով եք նաև անցել, որպեսզի ստանաք այդ անգնահատելի փաստերն ու… Գիտեք, չէ։ Իհարկե, իհարկե։ Այնպես որ դժվար է եղել, այո, նախ նրանք չէին ուզում խոսել, վախենում էին, պայմանները ուրիշ էր, ժամանակներ այլ էին, հետո իսկ ինչ վերաբերվում էր ցեղասպանության նյութին, ավելի դժվար էր, որովհետև նրանք հոգեբանորեն չէին կարողանում հաշտվել այն մտքի հետ, որ պիտի վերապրեն իրենց հարազատների կորուստը, նրանց այդ վերջին պահը գուցեև տեսել էին, օրինակ ես երբ 1996 թվականին հրավիրված էի Կոստանդինապոլիս հայոց պատրիարքարանի 535-ամյակներ եւ գիտաժողով էր, վարդավարի գիտաժողովի, բրդե վարդավարի տոնն է, բայց դա միջազգային գիտաժողով էր, որը կազմակերպել էր պատրիարք Մութաֆյանը, մեզ հրավիրեցին նաեւ Սուրբ Փրկիչ հիվանդանոց, ճաշկերույթ եւ այլն տրվեց, բայց ես տեսա, որ այնտեղ ծերանոց կա, բայց ինչպես գնալ, հա, ես պատրիարքին ասեցի, որ արդյոք հնարավոր է ծերանոց մտել, կարելի է, բայց ասեց, ոստիկանը կանգնած է դրան առաջի, քեզ պիտի հարցնի, ինչու ես գնում, ով ունես այնտեղ ներսը, դու չի պիտի կարող, ասի, դե ուրեմն ես գործողություն կունենամ, բայց պետք ունես, ասեց աղջիկս, ասի, ոչ, պետք չունեմ, բայց դվյալ դեպքում թող անեն, որպեսի մեկ շաբաթ հետո ես ոտքի կանգնեմ եւ գնամ, լավ, ասեց, ուրեմն ես Բիլմեմ Գյորմետիմ, չեմ տեսել, չեմ լսել, հա, բայց ինձ տեղավորեց սենյակ եւ այլն, հա, իսկապես մեկ շաբաթ, մեկ երկու սուգե ժամ նարկոզ ընդունեցի, իզուր տեղը, ոչինչի պետք չունեի, իբրև թե գրիժա էին անում, ոնց բացեցին, այնպես էլ փակեցին,
բայց ես մի քանի օրից հետո որ ոտքի կանգնեցի հետին դռնով կարողացա ճողոպրել եւ մտնել ծերանոց որովհետեւ այն ժամանակ դեռ ոչ էին վերապրողները կային եւ ես ծարավի էի որ գտնեմ նրան եւ իսկապես միջանցքում նստած էր մի 90 անցկին որը դաջված էր ես մտեցա ասեցի դուք դեռ զորում եղել եք ովսով Ակցիլից էսպես ասեցի դեսկացի հա գիտեմ գիտեմ ասում ասեց յանի գբատմեք ասեց ոչ չեմ բատմի ինչու գվախնամ ասի տանեմ ես ձեզ իմ սենյակը այնտեղ ազատ կխոսեք մտածեց հետո եկավ հիմա եկել է վարակույրը քոց է դուրը կողբ է հա լուսամուտը քոց է հիմա աշուները գուքան մեզի կացինով կսպաննեն ուրեմն 94 տարի էր անցած արդեն ժամանակ եւ նա հիշում էր թե ինչպես 4 տարեկան ժամանակ իր մորը եւ հորը կացինով սպաննել են իր աչքի առաջ 4 տարեկան երեխան անապատի քարերի մեջ ոտաբոբի կարուն լվա ման է եկել մի քանի օր սոված ծարավ Վերջապես մի արաբկին սրան վերցնում է իր չալմայի տակ, տանում է իրենց վրանը, լողացնում է, մազերի ոչինները մաքրում է, հագուստները փոխում է, ոսկիներով զարդարում է, որ երեխա չուներ, և անունը փոխում են, իհարկե նաև դաջում են, որ իբր թե սեփականացրեցին, հա, Եվ մնում է պես մինչև զինադատարը։ Զինադատարից հետո ինչպես գիտեք, նուբար Բողոս նուբարը, այո, բաժան եւ Անդրանիկ Զորավարը հայտարարել էին, որ ով եթե անապատից մեկ որբ, իսկ հարեմից մեկ աղջիկ կարողանան փրկել, մեկ կարմի ոսկի կստանան։ Այնպես որ շատ-շատերը գնացին անապատները փնտրելու։ Եվ գալիս են սրանց վրանի առաջ, տեսնում են կապուտաչ, շիգահեր, կանգրամազիկ, սպիտակամորթ մի աղջիկ, 8 տարեկան է դարձել արդեն, անունը փոխված իհարկե, սիրենան դարձրել են Այշա, սրանք ասում են, դու հայ ես, սա ոչ մի ռեակցիա չի տալիս, մոռացել է հայերենը, ինչ անեն, արաբերենն է սկսում խոսել, ասում են, ընդի Արմենիա, ասում լա ոչ մոռացել է իր հայ արմատներ անգամ ընդի Արմենիա լա ոչ սրանք իրար երես են նայում թե ինչպես կարելի այս հանելու գլուծել մեկ ընդերից ասում է լավ ինչպես են խաչանում լա ոչ եւ ինքը խաչ է հանում այնպես ինչպես իր հայ իսկական մայրն էր սովորեցրել մինչև 4 տարեկան հասակը ցանկ բոլորը ծափ են տալիս եւ գրկում են սիրենային տանում են հայկական որբանոց այնպես որ ամեն մեկը մի ողբերգություն էր եւ ես այդտեղից կարողացա 40 ուշ գախնի դուրս բերել որ դրան առաջի ոստիկան անգամ չիմացավ բացի իհարկե ինչ եղավ ինձ եղավ 2.5 ժամ ինչ զարդուղի ճանապարհներ ու այդքան նրանց հետ վերապրելով այդ պատմությունները նույնը եւ լոս անջելոսի ծերանոցում այնտեղ էլ շատ օրինավոր ամեն ինչ տեղը գիտեք հա application պիտի լրացնես մտնելու համար ասեցի ես volunteer եմ ուզում աշխատել կարելի է այսօր կարելի է ուզում եմ հակցնել կերցնել մեծահասակները խնդրեմ ասեց քանի օրով 2 շաբաթ լավ application-ը լրացրեցի հա եւ ինձ ընդունեցի սենյակ տվեցին բան եւ ես այնտեղից էլի 40 դուրս եմ անել էլի ոչ ոք էլ բացօրեն չիմացավ թե ես ինչ եմ անում արդյունքում այսպեսի անգնահատելի աշխատություն որը իսկապես այստեղ ամփոփված են մեր արևմտյան Հայաստանի եւ Կիլիկիայի նաեւ Անատոլիայի 150 տեղավայրերից հուշեր վկայություններ եւ ոչ միայն հուշ վկայություններ այլ եւ պատմական բնույթի երկեր որոնք եւս պատմաճանաչողական եւ փաստավավերագրական արժեք են ներկայացնում քանի որ ներկայացնում են այդ ամբողջ ժամանակաշրջանը ինչպես օրինակ դերզորյան երկերի շարք ունեմ
դժվարությամբ գրի առնված, որովհետև այդ երգերը թուրքերեն էին նախ, եւ նույնիսկ ակադեմիայում ասում են թուրքերեն ինչ պիտի գրի առնես, չէ, դու գործ չունես թուրքերեն երգերը, բայց ես տեսա, որ դրանք դեր զորի մասին են, մեր անապատի, որ ողբերգությունն է այնտեղ ամփոփված, դու մի ասա, որովհետև տարբեր նահանգներում, ինչպես Կիլիկիայի, Անատոլիայի որոշ տեղավայրերում, հայերեն խոսելը դեռևս ենիչերիների ժամանակներից արգելված է եղել, եւ լեզուները ծայրացել են, կտրել են պատիժ, նույնիսկ իմ վիրապրողներից քանիսը պատմում են իրենց հուշերում, որ ով որ հայերեն էր սովորեցնում կամ հայերեն էր խոսում, լեզուն գտրում էին, այսպիսի դողեր եմ ես գրի արել, դուբրոցը մտան, վարժուն բռնեցին, բերանը բացեցին, վայաման, լեզուն գտրեցին, ախաման, որովհետև վարժուին հանդգնել էր հայերեն սովորեցնել հայ երեխաներին, կամ թե չի ասում է, խաշած հավգիթ էին կապում թևերի տակ, կամ արևին նայել էին տալիս, որպեսի կուրանա, եւ այլն, եւ այլն, եւ ստիպված աքսորի տեղահանության ժամանակ ավելի խստացրել են այդ պայմանները, եւ հայ ժողովուրդը ստիպված իր վիշտը, իր տարապանքը, որպեսի չպայթի, պիտի արտահայտեր, թե կս թշնամու լեզվով, ասեմ մի քարիակ, դերզոր դեդիկլերի բյուկ կասաբա, քեսելեն արմենի գելմես հեսաբա, Օսմանլը Էֆրադը դենմիշ կասաբա, դինինն ուղրնա էլեն արմենի, թարգմանությունը կլինի հետևյալը, դերզոր կոչվածներ մի մեծ տեղավայր, մորթված հայերին էլ հաշիվ չկար, Օսմանցի պետերը մսագործ դարձան, հայերն են զոհվում հավատքի համար, քրիստոնեության համար, այնպես որ սա իսկական հայ ժողովրդի տարապանքի երգերն են, ողբի երգերն են, եւ պետք է ասել, որ ուրիշ ցեղասպանված ազգեր չունեն այդպիսի երգեր, նույնիսկ հրյաները իրենց հոլոկոստի ժամանակ չունեն, որովհետեւ նրանք ինչ պիտի, իրենց ասում են, պիտի գնանք լողանանք, դե գնան մեն լողանում են, չէին էլ իմանում ոնց մերան, բայց մեր ցեղասպանությունը տարապել են, տարապանքով, խոշտանգումներով, ամեն տեսակի դաժան վերաբերմունքով, որ իմ թեմատիկ ցուցիչների մեջ այդ դաժան վերաբերմունքները, միջոցները, տարբեր ձևերը նկարագրել եմ եւ տվել եմ ուսումնասիրողներին համար, եւ միջև ապրիլի 24-ը, ապրիլի 24-ից հետո երկար տարիներ ծածկվել է ու այո, տևել է, եւ դրա համար իմ առաջաբանը, որ կա գիտական ուսումնասիրություն, ես ներկայացնում եմ ամբողջ հայոց ցեղասպանության ընթացքը, դուք ձեր ներածականում այն համոզման եք եկել, որ այս աշխատանքը վերջ չունի, սա անվերջանալի իսկապես գործընթաց է, դուք ունեք հետևորդներ, սաներ, ովքեր պիտի շարունակեն այս գործը, ես ճիշտ ասած անձնապես չունեմ, որովհետև սա ես որ անում եմ ինձ սոլո է, ես անում չունեի ոչ մեկը, բայց հիմա կարծեմ կան ժուրնալիստներ, կան բաներ, կան, որոնք երրորդ չորրորդ սերունդի բաներն են, հուշերն են հավաքում, թե իր պապիկը, տատիկը կամ պապիկի պապիկը ինչ է ասել եւ այլն, բայց սա առաջին դեմքից է, այսինքն ով որ զգացել է իր մաշկի վրա, տեսել են այդ բոլորը, ես ասում եմ, դուք նկատի ունեք, որ այս պատմությունները դեռ չեն վերջացել, այսինքն կա որ մեկը որ շարունակելու է ձեր նման նվիրվածության, ձեր նման այդպես թեկոս սոլո աշխատելով, չեմ կարծում, չգիտեմ, չեմ կարող ասել, չգիտեմ, տեղյակ չեմ, բայց որ ես արել եմ, ասենք դասավանդում եք, գիտեք, շփվում եք, առնչվում եք, կա մեկը որ ուզենա այդ, չէ, բայց իհարկե պետք է ասել, որ տարբեր համայնքներում սպիրկի կան, նյութեր, կասետներ կան, բաներ, ժապավեններ կան, բայց այսպես հավաքական որ անեն, շարունակեն, երևի հեշտ չի այդքան, գիտեք, սա իմ աղջիկը ինձ օգնելը, մաթեմատիկական գիտությունների տեխնազու Քնարի Կավակյանը իր դոկտորականը մի կողմ թողեց եւ ինձ աջակցեց, որպեսի այս երեք լեզուներով գոնե ծավալ, հայերենը, այո, ասանք լիերենն է, իսա հայերենն է, հայերենը, այո,
Իսկ սա էլ արդեն թուրքերենն է։ Իդեպ հենց թուրքերենի մասին, դուք ասում են, որ այս աշխատությունը նաև քաղաքական արժեք ունի եւ ակնկալվում էր, որ թուրքերեն թարգմանելուց հետո այն ռումբի էֆեկտ պիտի ունենար Թուրքիայում։ Ես ուզում եմ հասկանալ, այդպես եղավ, թե մի տեսակ թվում է, որ այդ պետության վրա ոչինչ էլ չի ազդում։ Չէ, ինչու՞ չէ։ Երևակայեք Ռակիբ Զարակոլուն ինձ հանդիպեց Փարիզում։ Եվ տեսա, որ ես այդ թուրքալեզու երգերով եմ զբաղվում, հավաքել եմ, ու միջայց դրանք 150-ատի չափ են, բոլոր Տերզորյան շարքը, եւ ասեց, դա շատ հետաքրքիր է, ես պետք է հրատարակեմ, ասեց, ձեզ էլ կբանդարկեն, որովհետեւ նա անկանի անգամ բանդարկել է, նա դիսիդենտ գրող է եւ առաջատար մտածող, ինչ որ է, ասեց, ոչինչ, թող բանդարկեն, բայց ես պիտի անեմ, եւ հրատարակեց, ասում էին, ովքեր որ ներկա են եղել, դա քացի նման տանում էին երտասարդները, որովհետև սկզբնական շրջանում մենք որ գրում էինք, այսինքն այդ գրքերը որ կարդում էին, բան չէին հավատում, բայց որ հետո հրատարակվեցին, եւ սա երրորդ գիրքն է, որ Ստամբուլում լույս է տեսել, եւ պատկերացնում եք, Ռակիբ Զարակոլուն ազդորինակը բերեց իր ձեռքով, հանձնեց հեղինակին, ասեց, բերել եմ, մեկ օրով եմ եկել, վաղ ինձ պիտի էլի դատի առաջ կանգնացնեն, ասեցի, լավ, ինչի այդպեսի վիճակով եկել է, ասեց, չգիտեմ, բերեցի, որպեսի, հետո գնամ, ասում է, բանտ նստեմ, մենք խառնվեցինք, մեկ օրվա մեջ ազգային գրադարանում շնորհանդեսը կազմակերպեցինք, եւ ինքը ելույթ ունեցավ, հետեւյալը ասեց, որ այս գիրքը Էրմենի սորքուրումը, հայոց ցեղասպանություն, ականատես վերապրողների վկայություններ, գիրքը ասում է, սա ոչ միայն հայ ժողովրդի պատմությունն է, այլ նաև թուրք ժողովրդի պատմությունն է, սա նաև մեր ժողովրդի պատմությունն է, որովհետև մեր ժողովուրդը չգիտի իր պատմությունը, սա իր աչքերը կբացի եւ նա կհասկանա, թե ինչպիսին է եղել իր անցյալը, իր մեծերը, ավակները, ինչպես են ապրել, ինչով են ապրել, ինչու են այդպես արել։ Մեկ էլ անհետացավ, հետո իմեյլը ստացանք, էլեկտրոնիկ նամակ, որ ես արդեն Շվեդիայում եմ, փախցրել տարել էին, այլ ընտրանք չուներ հավանաբար։ Տիկին Սվազլյան, դուք հավատում եք հայկական Նյուրնբերգին։ Այս պայմաններում իհարկե պետք է, բայց երբ հենց դրա համար էլ պատրաստել եմ, այդ նպատակով է սա, որովհետև ինչպես ամեն մի հանցագործություն բացահայտելիս առաջին հերթին դիմում են վկաների ցուցմունքներին, այնպես էլ այս դեպքում, եթե հայկական Նյուրնբերգ լինի, իսկապես սրանցից յուրաքանչյուրը ապացուցողական նշանակություն ունի, որպես ցուցմունք կարելի է ներկայացնել եւ արդեն խոսելու տեղ չի մնա, որովհետև մյուս թուրքերը չունեն, եւ երբ այս գիրքը լույս տեսավ, չէ ներողություն, այն որ ասեցի թուրքալեզու երկերի փոքրիկ բրոշյուր է, բայց որ ինտերնետ էր դրված համացանց, եւ կարդացել էին նաեւ թուրքերը, թուրքական Իքսիր եւ սուպեր օնլայն սերվերների հիմնադիր Բաբուր Օզդենը Միլլետ հերթին տված իր հարցազրույցում Counter-Attack in the Virtual World, հակահարված վիրտուալ աշխարհում, այսպեսի վերնագրով, 2001 թվականի հունվարի 29-ին համարում, իր դված ինտերվյուի մեջ հետևյալն է ասում, որ ինտերնետը լցված են, ասում է, բոլոր հայկական հուշ վկայություններով, եւ նույնիսկ այնտեղ կան թուրքերենով երգեր, մենք չունենք, ասում է, այդ ինչպես է, որ նրանք ունեն այդպիսի երգեր, որ մարդ զարմանում է ուղղակի, ես զարմանում եմ, ասում է, ինչու մենք չունենք, հետո ինքն իրեն պատասխանում է, գուցե դրա համար, որ մենք, ասում է, մասնագետ չենք ունեցել այն ժամանակ, որ կարողանա առ, ասում է, գրի առնել այդ բոլորը, բայց ասում է, մեկ է, եթե մասնագետ էլ ունենայինք, եթե նույնիսկ գրած լինեին, մենք չպիտի կարողանայինք դա կարդալ, որովհետև այն ժամանակ մենք արաբական տարերով էինք գրում, աչից էինք սկսում, իսկ հիմա մենք անցել ենք եվրոպական տարերի, եւ մենք չպիտի հասկանայինք ինչ է գրվա, դա իրենց դա կարծես բան չի, ինչ որ է, հա, հետևաբար ասում է, մենք չենք ուզում անցյալին անդրադառնալ, մենք ուզում ենք առաջ նայել, ուրեմն չունեն իրանք,
որովհետև իրանք չեն տանջվել։ Եթե տանջված տարապած լինեին, անպայման կստեղծագործեին։ Սա ինչու է մեր ժողովուրդը։ Ամեն մեկը այս քարյակներից մի շարաչյուն ապտակ է նրանց և մի զանգվածային ողբերգության տեսարան է։ Թուրքական մեղայականին հավատում եք։ Առայժմ ոչ, բայց այսպիսի գրքեր, որ իրենք տպում են արդեն, իհարկե պետք է ասեմ, որ Զարակոլուն ինքը դիսիդենտ կրող է, այնսինքն հակակառավարական և ինքը առաջադար մտածող է, այնպես որ ինքը առաջինն է եղել, որ թուրքերենով հրատարակել է Մուսալերան 40 օրը և իր կնոջ հետ միասին բանտ է նստել, այդ կինը հիվանդացել և մահացել է հենց բանտում։ Նման օրինակները ձեզ հույս տալիս են, որ այո, մի օր կլինի այդ մեղայականը։ Մի օր կարող է լինի, օրինակ իմ մտքով չէր անցնում, որ Թուրքիայում կտպվի իմ գիրքը, գրքերս, բայց ահա խնդրեմ և իրենք են տպում, իրենք են խնդրում։ Այնտեղ կան այնպիսի գործոններ արդեն, հենց այդ կրիպտոհայերը, որ կան, արդեն դա մեծ բան է։ Հենց Մութաֆյան պատրիարքն է ինձ պատմել այդ նյութը, որ Հուսեին անունով մի տղա, չգիտես ինչպես իմացել է, որ թուղթ է գտել, այո, և դա դեսը գտարել է, կարդացնել է տվել, ասել են չենք հասկանում, սա հայերեն է, և մի խոսքով հայու է խոսացրել, դեսել է, որ իր պապը քահանա է եղել, և այսինչ եկեղեցիում է գործել, և այլն, և այլն, իսկ ինքը արդեն հավատապող եղած մուսլուման է դարձած, հիմա եկել է Մութաֆյանի մոտ որպես պատրիարքի և խնդրել է, որպես իրեն մկրտեն քրիստոնեա։ Եվ ինքը մկրտել էր, անունն էլ դրել էին Հուսիկ, ու ասում է ամեն շաբաթ նա գալիս է, ամեն կիրակի գալիս է, պատարակին ներկա է լինում, և ինքը Կոմիտասյան պատարակ արդեն երգում է, և այլն հայերեն դասերի է գալիս, և դրա համար, որովհետև այդ կրիպտոհայերը, այսինքն թաքնված հայերը, հա, հիմա ուզում են վերականգնել իրենց ինքնությունը, և ավելի մոտիկանալ իրենց արմատներին։ Այո, Թուրքիան ունի այդ խնդիրը, ինքնության խնդիրը ունի։ Այդ դա է, որ կարող է պատահի մեզ իսկապես շանս տա, որ եթե այդպես է, էլ չեմ ասում այն որբերը, որ Ամերիկան տարավ և Ամերիկայում հիմա էլ «Thank you America» են ասում, ինչի գնացին այդքան որբեր, որտեղից եղավ, եթե չկոտորվեին մեր մեծերը։ Այդ գործի մեջ դուք մեծ ավանդ ունեք, որ պիտի ճշմարտությունը մի օր իսկապես… Այո, կարծում եմ, հենց այդ հավատքով էլ ես այս գործը արել եմ, հա, այնպես որ իմ 26 գրքերի 16-ը ցեղասպանությանն է վերաբերվում։ Պատմությունները դուք ամբողջացրել եք, ու նաև այնպիսի մենք մի շարք զոհողությունների մասին խոսեցինք, ուզում եմ նաև այն պատմեք, թե ինչպես ստիպված էիք շատ հաճախ թարգմանելու, հրատարակելու համար ձեր անձնական թանկարժեք իրերը, հարսանեկան նվերները, գորգերը, չգիտեմ, կնշանակի այս ամենը, այո, կնշանակի այս ամենը ձեզ համար ավելին են, քան աշխարհի ոսկի։ Այո, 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 իհարկե, որովհետև սա գաղափարի համար եղած գործ է, և ես ոչ հոնորար եմ վերցրել, ոչ ման, բայց իհարկե այդ, քանի որ 2005 թվականին, որ մրցույթ էր հայտարարված, ես մասնակցեցի իմ այդ գրքերով, այս սրանք, որ փնջային ձևով էր, հայերեն, ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, թուրքերեն, այո, արդեն սերիա էր, հա, և այս է, որ նախագահ Քոչարյանի օրոք Պողոսյան եղբայրները Շվեցարիայից նյութապես ապահովում էին, և ցեղասպանագիտության գծով 10 տարի առաջ առաջին մրցանակը ես նվաստեցեմ ստացել, բայց դա օգնեց, որպեսի սրանք թարգմանվեն, հեշտ չի եղել այդ բոլորը։ Բնավ, ամենևին, ձեր վարձքի կատար, և գիտեք ինչի մասին, նաև տիկին Սվազելյան, ուզում եմ անպայման հարցնել ձեզ, այդ դուք միշտ մանուշակագույն երանգների մեջ եք, և դա ես վաղուց հետևում ու տեսնում եմ, իսկ մենք միայն այս տարի Հայոց ցեղասպանության տարելիցին ենք այդ գույնը այսպես խորհրդանշականորեն ընդունել, այն նաև անմոռուքի գույնն է, դուք ևս դրա մեջ և անմոռուք է ձեր կրծքին շատ վաղուց, շատ ավելի շուտ տարիներ առաջ։ Ես միշտ գրել եմ, կարծես թե դուք այդ խորհուրդ
խորթը դրել եք նաև այդ բույնի մեջ։ Երևի, որովհետև իսկապես ես գիտեմ, որ մանուշակագույն գույնը կես սուք է համարվում։ Եթե սևը սուք է, նաև եկեղեցու այո գույնը։ Այո, դրա համար էլ եկեղեցականները, այո, մանուշակագույնը ընդունված է այնտեղ, կես սուք է։ Իսկ մենք այո, կես սուք է, որովհետև մենք ճիշտ է նախատակվել ենք, ունենք շատ զոհեր, ունենք կորուստներ, եւ նյութական, եւ տարածքային, բայց նաեւ մենք ունեցել ենք հերոսամարտեր, ինչպիսին են օրինակ վանեցիների հերոսամարտը կամ մուսալերցիների, ուրվացիների, հետո նաեւ Շապինգարահիսարի հերոսամարտը, այնպես որ եւ ունենք տխրելու, ցավելու տեղ, բայց նաեւ հպարտանալու, որ ոչխարի նման չենք մորթվել, այլ նաև պայքարել են իրենց ֆիզիկական գոյության և ազգային արժանապատվության համար։ Շատ կանայք և ակտաղում, և բանում Շաբին գարահիսարում ավելի շատ իրանք ձորն են գցել, որպեսի հայ կնոջ պատիվը բարձր պահեն, այնպես որ մեր ժողովուրդը սխալ է, որ ասում են, ոչխարի նման մորթոտվել է, ոչ, պետք է իմանա մեր ժողովուրդը և օտարները և մասին, այո, և բացի դրանից, որ առաջին համաշխարհային պատերազմի հենց սկզբից թուրքական կառավարությունը բոլոր հայերի մոտից հավաքեց ոչ միայն զենքերը, այլ նույնիսկ խոհանոցի դանակները հավաքեց, այնպես որ զենք չկար, դանակ էլ չկար, որ նրանք կրվեին կամ, հետո բացի դրանից երիտասարդությանը հավաքեց, տարավ 300,000 զինվոր տարավ և նրանց բանակի համար, այո, և այն էլ ամիլեթաբուրում, այսինքն ծանրագույն աշխատանքներով, որ մեռնում էին կամ զանգվածորեն սպանում էին փոսերի մեջ, էին իրանց փորած փոսերի մեջ էին գցում, այնպես որ մենք ոչ մեր մտավորականությանը գլխատեցին, որպեսի ոչ կարողանանք ղեկավար միտք ունենալ, ոչ էլ գրվող երիտասարդություն, այնպես որ մեզ ամեն ձևով դժվարություն ստեղծեցին, որ մնանք մենակ, միայն կանայք, երեխաները, ծերունիները, որ ոչինչ չկարողանան ձեռնարկել, բայց այնուամենայնիվ մեր հայ ժողովուրդը կարողացավ Արևմտյան Հայաստանում, նաև Արևելյան Հայաստանում իհարկե պայքարել, բայց քանի որ տարբեր հերույ էին իրարից և ժամանակները այլ էին, պետք է խոստովանվել, որ միայն Արցախը կարողացավ հաղթական ավարտ արձանագրել, և Արցախը փաստորեն մեր պահանջատիրության առաջին հանգրվանը եղավ, այն էլ հաղթական հանգրվանը, այնպես որ… Դա այսպես եզրափակիչ խոսքերի նման են հնչում, և ես ստիպված եմ դա էլ համարել եզրափակիչ խոսք, որովհետև ցավում եմ, եթե ժամանակը մեր սահմանափակ է… Այո, ես միայն կարող եմ այդ աղոթքը ասել, որ ինձ համար շատ թանկ է… Սիրով… Հա… Տեր դու պահե միշտ անսասան, դուցազնական Արցախ աշխարհ, դուր հարատև խաղաղություն, կյանք ու արև խաղաղություն, հայ դրոշով մեր պետական, թող միշտ ապրի ազգն հայկական, ամեն… Բրավ, ամեն, ամեն… Շատ շնորհակալություն Դինես Վազելյան, չափազանց իսկապես հետաքրքիր էր, մեր սպասումն էլ իսկապես երկար էր ձեզ, մենք երկար էինք սպասում այստեղ… Չնայած չափիցնոր եմ եկել… Ոչ այդ իմաստով, ոչ ուղիղ իմաստով իհարկե, բայց այնուամենայնիվ շնորհակալություն ձեր աշխատանքի համար, շնորհակալություն ձեր ներկայության համար, շատ շնորհակալություն…